երեք շախմբային արվեստի միջազգայինը նշվում է 1990 թվականից սկսած։ Ամբողջ աշխարհում այսօրը նշում են շուրջ 150 երկրների 100 հազարավոր երգչախմբեր։ Դե ի՞նչ, մտնենք ներս եւ հետևենք աշխատանքին։ Արդեն 4-րդ տարին է, ինչ Հայաստանի փոքրիկ երկիչներ միջազգային ասոցիացիան Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության հովանավորությամբ եւ Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ կազմակերպում է համերգ՝ նվիրված երգչախմբային արվեստի միջազգային օրվան։ Համաձայն ավանդույթի, այս տարի եւս դեկտեմբերի 6-ին ժամը 14-ին Շիրակի, Վայքի, Սյունիքի, ինչպես նաեւ Արցախի երգչախմբերը ելույթ են ունենում մարզկենտրոններում, իսկ Հանրապետության լավագույն 10 պետական, մանկական եւ սիրողական երգչախմբերը Երևանի Արամ Խաչատրյանի անվան համերգասրահում, միավորելով իրենց ձայնը այդ օրը աշխարհի տարբեր քաղաքներում ելույթ ունեցող հազարավոր երգչախմբերին։ Շնորհակալություն հայտնել այն բոլոր կամավոր աշխատակիցներին, որոնք միացան մեզ մեծ սիրով եւ այսօր մեր գործը թեթեվացնում են ամբողջ դահլիճում տեղավորելով շուրջ 50 դպրոցներից աշակերտների։ Հույսով եմ, որ հաջորդ տարի մենք ունենանք հնարավորություն ուղիղ կապի միջոցով կապվել բոլոր մարզերի հետ, այն մարզերի հետ, որոնք որ կմիանան մեզ փառատոնը նշելու հենց նույն օրը եւ նույն ժամին իրենց մոտ։ Դա իհարկե ֆինանսական հարցեր են, հույսով եմ այդ ամենը կլուծվի մեզ մոտ։ Եվ շնորհակալություն եմ հայտնում նաև այն մարզերին, Շիրակի, Սյունիքի եւ Վայոց ձորի մարզերին, նաև Արցախին, որոնք որ հենց հիմա, հենց այս պահին իրենց մոտ եւս նշում են երգչախմբային արվեստի միջազգային օրը։ Դահլիճում ներկա շուրջ 50 հանրակրթական դպրոցների աշակերտներին համերգի ավարտին կմիանան Հայաստանի փոքրիկ երգիչները ու միասին կերգեն տոնն էլ ավելի վառ ու հիշվող դարձնելու համար։ Ինչպես տեսնում եք, փորձում ենք հարցազրույց վերցնել պարոն Հեկեկյանից, բայց մեզ չի ստացում։ Իսկ հիմա նորից փորձենք։ Ես ոնց եմ, դեպի եսկո։ Այսօրը մեծ խորհուրդ ունի մեզ համար, բոլորիս համար, որովհետև մենք ինտեգրվում ենք համաշխարհային երգչախմբային արվեստի միջոցառումներին, որոնք ամբողջ աշխարհով տեղի են ունենում։ 100 հազարավոր երգչախմբեր այսօր երգում են տարբեր հարթակներում, աշխարհի տարբեր երկրներում, և մենք էլ այստեղ Հաչատրյանի անվան մեծ համերգասրահում լավագույն 10 երգչախմբերը հանրապետության, ոչ բոլոր լավագույնները, որոնց այսքանը հնարավոր չէ ներգրավել, 10 երգչախմբեր, մանկական, երկսեր, միասեր, արական, տարբեր տարիքի, տարբեր կարգի երգչախմբեր պիտի ելույթ ունենան այս երեխաների առջև, որոնք արդեն զբաղեցում են աղմուկով իրենց տեղերը, 1000 երեխա մոտ տարբեր հանրակրթական դպրոցներից եկել են առաջին անգամ գուցե շատերը լսելու ինչ բան է երգչախումբ, ինչ բան է երգչախմբային արվեստ, եւ ես վստահ եմ այսօրվանից հետո նրանք անդադ կփնտրեն ազդագրերում երգչախմբային համերգներ, բայց նաեւ լինելու են պատվավոր հյուրեր, դեսպաններ, ես վստահ եմ առաջին տիկինը մեզ այսօր կպատվի իր ներկայությամբ, մշակույթի նախարար Տիկին Պողոսյանը, միջայլոց մշակույթի նախարարությունն է հովանավորում, որ այս երկրորդ անգամ արդեն մեծ շուկով են անցկացնում, եւ նաեւ ուզում եմ ասել, որ մարզերն են այս տարի միացել, ոչ բոլորը անշուշտ, բայց քիչ-քիչ շատանում են, այսինքն Վայոց ձորի մարզը, Սյունիքը եւ Շիրակը միանում է մեզ, նաեւ Արցախի երգչախումբը, եւ մենք հաճույքով հետո հերագրում ենք
կենտրոն համաշխարհային ֆեդերացիային, որ այսքան երջախումբ, այսքան երեխա, այսքան հանդիսատես, դա այդ մեկտեղ նաև Արցախից այսքան երջախումբ, դա ես համար նաև քաղաքական առումով շատ շահավետ է։ Հաճելի է, որ խմբավարները հավաքվում են, բոլոր նրանք, ովքեր այսօր իրենց երջախմբերով չեն կարող ելույթ ունենալ, նստած են լինելու օդյակում, լսելու են, սա իրենց տոնն է, սա մի մարդու տոն չէ, սա բոլոր մի մեծ ընտանիքի, որը կոչվում է երջախմբային արվեստի մշակույթ, մշակույթը կրողներ, նրանք, ովքեր դեռ մինչև մեզ տասնամյակներ առաջ սկսած Սյունուց, Կարամորզայից և Կոմիտասով, Եկմալյանով փոխանցեցին այսօր մեզ, մեր ավակները, մենք էլ փորձում ենք ինչ-որ կերպ ավելի ընդլայնել և փոխանցել հաջորդ ծերունդներին։ Ինչպես տեսնում եք, ներկա գտնվեցի այսօր մշակութային միջոցառմանը և այսպիսով ավարտում ենք այսօրվա թողարկումը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, հետևեք ինձ։